Լուկասը երբեք պատմել։ Մեծ քաղաքականություն ոդքասթի 4-րդ էպիզոդում Աննա Գրիգորյանի փոխարեն Քրիստինե Վարդանյանն է երկրորդ նախագահի զրուցակիցը։ Ուրախ եմ։ Տեսնենք ինչ կստացվի։ Պատգամավորը խոստովանում է իր առաջին փորձառությունն է։ Թեման էլ հեշտ չէ։ Ինչ կատարվեց 8 օր առաջ Կրեմլում, ինչի մասին էր Փաշինյան-Պուտին կոշտ զրույցը եւ ինչ մեսիջ ուներ Պուտինի անսպասելի բաց խոսքը։ Բավականին բուռն էր այդ հանդիպումը։ Փաշինյանը ընտրություններից առաջ Կրեմլից հանդիպում էր խնդրել պրոտոկոլային մի լուսանկար ունենալու համար։ Համոզված եմ, որ նպատակը հետեւյալն էր, եւս մեկ անգամ պրոտոկոլային, այսպես ասենք, կենացային ինչ որ մի հանդիպում ունենալ, ցույց տալու համար, թե ինքը այն մարդն է, որին բոլորը ընդունում են։ Ռուսաստանն է ընդունում, Եվրոպան է ընդունում, Միացյալ Նահանգներն են ընդունում, ինքը ասենց աշխարհակահաղական կենտրոնի հետ բարեհամբույր վերաբերմունքի մեջ է գտնվում։ Внутриполитические процессы. Բայց այն ինչ կատարվեց Կրեմլի այս սրահում, ըստ երկրորդ նախագահի, Ռուսաստանի համբերության բաժակի լծվածության հետևանք էր։ В наших отношениях. Սա ուղղակի ազդակ էր, որ հերիք է կրուցիտներով աշխարհակահաղական ինչ որ ֆինդեր անել։ Ուղղակի սա էր, որ հերիք է մենք շատ լավ ենք հասկանում դու ինչ ես անում եւ այլևս սա ոչինչ չի անցնել։ Պուտինի այս պարզ մեսիջը իշխանամետ որոշ շրջանակներ խճճել ու հակառակն են թարգմանել։ Այդ տեսեք ինչ ուժեղ տղա է Պուտինի հետ ոնց է խոսում։ Դու ո՞նց ես խոսում։ Դե ասաց, որ բանը Հայաստանում ինտերնետը ազատ է։ Հա, հետո Քաղբանտարկյալներ չկան։ Ժողովրդավարություն կա։ Ժողովրդավարություն կա։ Այո։ Չէ, ազատ խոսալու բան չկա, իր ներվային տիկերը ուղղակի ակնհայտ էին։ Ինչ էր։ Այդ հանդիպումը ուղղակի հետևյալի մասին էր։ Ռուսաստանը որպես գերպետություն ուղղակի ասել է, որ խնդիրներ մենք ունենք լրջագույն եւ այդ խնդիրները եթե շարունակվեն, ապա հետևանքները լինելու։ Բա որ Հայաստանի պես փոքր երկրի ղեկավարը Ռուսաստանի պես մեծ երկրի ղեկավարին ասում է, այ Ղարաբաղի հարցում դուք սխալ արեցիք, դրա համար հետո մենք մենակ դրանից հետո ճանաչեցինք, երկու անգամ դուք ասել եք, դրանից հետո մենք ճանաչեցինք։ Այսինքն ճշմարտությունը ոնց որ Պուտինի առաջ դնող, էլի, փորձեմ սատանայի փաստաբանություն անել, բայց այս նարատիվներն է որ տարածում են։ Հիմա սա ինքնիշխանության դրսևորում է, թե չէ։ Այսպես ասենք, sense բանի հսկա պետության մոտ ակլորանալը ուղղակի հարվածելու է քո սեփական երկրին եւ քո ժողովրդին։ Հա, գինով է վճարում։ Նիկոլ Փաշինյանը 18 մինչև 20 թվականները ակլորացել է եւ Ադրբեջանի հետ հարաբերություններում եւ Թուրքիայի հետ հարաբերություններում։ Այսինքն այս հայտարարությունների ժողովուրդն է վճարում։ Քեզ դաշ չեղավ, որ քաղաքականության մեջ ակլորանալը լավ բան չի։ Հատկապես եթե այդ ուժը ակլորանալու չունես։ В этот процесс. Գուցե ոչ թե ակլորանալու, այլ ինքնիշխան ղեկավարի դրսևորում էր Փաշինյանի կեցվածքը։ Այդ մարդու մոտ իսպար բացակայությունը հենց ինքնիշխանության արտահայտվում է անընդհատ այդ բառը օգտագործելով։ Սա կոմպլեքսի հաղթահարման ճանապարհ է։ Ավելի պրոբլեմային վիճակում, կախյալ վիճակում Հայաստանը երբեք չի եղել։ Կախյալումից։ Բոլորից։ Ռուսաստանից էլ։ Բոլորից։ Ռուսաստանից կախվածությունը հսկայական է, օբյեկտիվ կախվածություն։ Մյուսներից կախվածությունը նախաձեռնողական է Հայաստանի կողմից։ Այս մարդը էստի համեցեք է։ Եվ այդ կախվածության պայմաններում Հայաստանում իշխանությունների ձեռքով արդեն 3 տարի է գեներացվում է թեզը, թե 44-օրյա պատերազմում պարտության Արցախի կորստի մեղքը ոչ թե Փաշինյանինն է, այլ Պուտինին արձանագրում է երկրորդ նախագահը։ Դու եթե ներքին սպառման համար թեմաներ ես քննարկում եւ այդ թեման ուղղակի կպնում է այլ երկրի հատկապես գերպետության շահերին, դու պետք է մտածես, որ մենակ քո ընտրազանգվածը չի քեզ լսում։ Քեզ լսում են նաեւ ուրիշները։ Սա ուղղակի անպարկեշտության ինչ-որ դրսևորում է։ Եթե իսկապես փորձում է Ռուսաստանի գրպանը գցել այն, ինչ կատարվել է ուղիղ Նիկոլ Փաշինյանի մեղքով։ В основном Իսկ ինչ էր ասել Փաշինյանը Պուտինին ապրիլի 1-ին։ да, мы признали Карабах в составе Ադրբեջանը։ Այո, մենք ճանաչել ենք այն Ադրբեջանի կազմում, սակայն դա արել ենք այն բանից հետո, երբ Ռուսաստանի բարձրագույն ղեկավարությունը դա հրապարակայնորեն հայտարարել է։ Ինչ է նշանակում դու ճանաչել ես Ղարաբաղի հարցով բանակցությունների տրամաբանությունն է հիշեցնում Ռոբերտ Քոչարյանը։
Ռուսաստանը եւ Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները կասկածի տակ չէին դնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ոչի միշտ խնդիրը հետեւյալի մեջ է, դու ճանաչում ես տարածքային ամբողջականությունը, բայց իրենք Միսկի խմբի համանախագահ լինելով եւ մադրիդյան սկզբունքները ընդունելով իրենք ճանաչում էին Ղարաբաղի, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ըստ էության սա այս process-ի մեջ էր։ Եվ ասել, որ դու ճանաչել ես դրա համար ես եմ ճանաչել։ Հետաքրքիր ինքնիշխանություն է, հա։ Դա ինքնիշխանություն է։ Հետաքրքիր չէ։ Սա լրիվ աբսուրդային վիճակ է։ Այդ նույնը կարող ասենք ինքը Մակրոնին վերաբերալ։ Մակրոնը չի ճանաչել կամ Ֆրանսիան չէր ճանաչում Ադրբեջանի անկախություն։ Ո՞նց չէր ճանաչում։ Տարածքային ամբողջականություն։ Հա, տարածքային ամբողջականությունը ճանաչում էր։ Մոդելը հետևյալն էր։ Բոլոր այդ երկրները ճանաչում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց բոլոր այդ երկրները ճանաչում էին Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, եւ եթե դու կարդում ես մադրիդյան սկզբունքները, դա հենց դրա արտահայտությունն է։ Երկու սկզբունք իրար զուգահեռ։ Եվ ենթադրվում էր, որ հանրաքվեով կլներ վերջնական ակորդը, այսպես ասենք, անկախության ճանաչման վերջնական ակորդը պետք է լինի։ Մինսկի խմբի համանախագահ երեք պետություններն էլ ճանաչել եւ ճանաչում են եւ Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունները։ Աշխարհում միակ երկրի ղեկավարը, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել է քառակուսի կիլոմետրով, Նիկոլ Փաշինյանն է, արձանագրում է մեծ քաղաքականությունը։ Ինչ որ ռեզոլյուցիայի Ալբերտ Սերոբյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ եւ